Maria negozierile de Arena Lisner, am cam ieves că mi-a nac să zi, pe la tarța este da crov, vor un badacne, octagar la la estani, mascaz me la estani gankin, e vera tarna la estan. Ait se vă mer bardaganatiune, mer tere gadarenc, în spirit că ir activ masnagostiune găpere, a estani gankin, ir polorie resterov. Այսօր այսօրվա իմ ծրագիրը մի քիչ տարբեր է եւ ծերի մակվնեի ուզեմ հայտարարել որ եթե կարելի ամիջապես ծեր զավակներուն ծեր տորնիկներուն լուրերեք որ այս ծրագիրը դիտե որտեղ այսօր իմ հյուրն է երկու անձերն իմ իբրև հյուր առաջինը բարոն Արաբոյաջյանը որ visit Armenia it is beautiful I think Այցելեցեք Հայաստան, քերեցիկ Հայաստանը, գազմագերություն ունի, իսկ իր գողքին նստած է Օրիոլ Սարին Հաբեշյանը, որուն ծանոթացա ասկե երկու երեք շաբաթ առաջ, եւ որ բարոն Արաբոյաջյանը ուրեմն հանդիսություն մագազմագերված էր, ուր մոտ 10-12 երիտասարդ վիդեր հրավիրած էր, եւ ուրեմն մրցանակ մը մրցանակի պաշխումը կատարվեցավ, որում նպատակն է ուրեմն ներկայացնել Հայաստանը, ամեն մեկը ինչպես կտեսնի Հայաստանը եւ ինչպես կնան քրությունը կրել այդ լեզվով, կամ անգլերեն, կամ հայերեն լեզուներով, եւ ուրեմն Սարինը հայերեն լեզվով բացառիկ կերպով ներկայացուց, անոր համար պատիվ ունիմ իրեն ներկայացնելու այսօր, եւ կուզեմ, որ դու գալ ձեր զավակներուն և տորնիկներուն հիմա միջավես հերացայնեցեք կամ գանչեցեք, որ դիտեն, և այսօրվա իմ ծրագիրիս մեջ առաջին անգամը լալով միայն մաքսիմում 40-45 դարեկան մարդիկ իրավունք ունին հերացայնելու, որովհետև այսօր ուզեմ, որ մեր երիտասարդությունը օրինակ առնի և կաչալերվի Սարինի խոսքերով. Ուրեմն բարի եկաք Արա և Սարին. Շատ ուրախ եմ ձեզի իմ ծրագրից մեջ ունենալու եւ այսօրվա իմ ծրագիրս ձեւում է դեպի հայրենիք, ինչպես անցյալ շաբաթ իմ ծրագրից մեջ խոսեցա, որ դեպի հայրենիք պետք է ուղղվի մեր նայվածները եւ ավասիկ բարոն Բոյաջյանը այդ ուղությամբ դարիները ի վեր կաշխատի։ Նախքան այդ բոլորը անելու ես պետք է հայտարարություն անեմ, ինչպես գիտեք, սուրի հայերու մինչ այդ ձեր զավակներուն և տորնիկներուն գանչեցեք անշուշտ, ուրեմն սուրի հայերու երկրորդ համերգ պիտի ելա և նյութական օժանդակության համար աշխատանք պիտի դարվի, դիտենք այդ տեսահարիզը և ամիջապես շարունակենք, շնորհակալություն։ Հունիսի 9-ը աշխարհարչակ Dolby նախկին կոդակ հանդիսասրահ Սիրիայության զորակցության միացյալ ֆոնդը ներկայացնում է Գևորգյան Պարարվեստի Ակադեմիայի մենահաբերգը High 8-2 խորագրով։ Գեղարվեստական ղեկավարներ Վարդան և Սիրանուշ Գևորգյաններ, Բարոսույթ Սոնա Գևորգյան, համերգին մասնակցում են նաև անվանի երգչուհիներ Հայաստանից՝ Լեյլա Սարիբեկյանը և Սիլվա Ակոբյանը։ Բաց չթողնենք տարվա ամենազդեցիկ համերգային երեկոն և նեցուկ կանգնենք Սիրիա հայ համայնքին։ Հունիսի 9-ը Dolby համերգասրահ։ Այո, ուրեմն հիմա միանանք ձեզի, բարոն Բոյաջյան, ձեզի հարցնեմ, եթե կարելի գարցե, որ գուզեք ներկայացնել, թե ինչ առիթով էր, որ այս ուրեմն ձեռնարկը կազմակերպեցիք մի քանի շաբաթ առաջ, ձեր մասին գարցե, որ գնաք խոսիլ, խնդրեմ հրամեցեք։ Սիրով, նախ շնորհակալություն, որ մեզի հրավիրեցիք ձեր վերաթարց հայտակիրին, ես ասկից առաջ միշտ ասած եմ, Visit Armenia It is Beautiful-ը առաջին քայլն է թեպի Հայաստան երթալու եւ քանի վերադարձնալ երկրորդ քայլն է, սո իրարու հետ գավ ունեցող նյութեր են ասոնք։ Ուրեմն ես գրեթե 14 տարի է այս լոգոն, որ Visit Armenia It is Beautiful ուղագի բատկամը փոխանցե, նախ երակույնով է, հետո Visit Armenia ուղագի գսե, որ Հայաստան այցելեցեք, դարբեր-դարբեր ձևերով պրոմոտ կնեմ Հայաստանի լավ տրագան մասերը եւ որովհետեւ երդասարտությունը ամենե լավ զինվորներն են կորձիմը, ես վերջին 6 տարիներուն ամեն երկու տարին անգամ Southern California-ի 20-րդներու աշակերտներուն 9-րդ 12-րդ դասարան աշակերտներուն գխնդրեմ, որ
շարադրություն մկրեն, գամ հայերեն, գամ անգլերենով, եւ ասեն, ինչու գպապակիմ այցելել Հայաստան, why I want to visit Armenia. Ուրեմն, այս տարվա ռեջիստր տեղողներեն 88 աշակերտ ռեջիստր եղավ 11 դպրոցները, 40 հոգի մասնակցեցան, 9 դպրոցները, որոնց մեջ են 21 անգլերեն գրեցին եւ 19 հայերենով գրեցին, եւ Սարինը շահողներեն մեկներ հայերենով գրած էր, անշուշտ անգլերենով գրողներ ալգային, որ շատ լավ գրած էին, բայց այսօրվա մեր հայդակիրը կուզենք հայերենով շարունակել, ուրեմն մեր 5 ջաջեր ունեինք, որ շարադրությունները իրենք նիշերցրին, շարադրությունները բաներ ունեին, գարպմը հարցումներ կար, որ անպայման պետք է քրվածը լար այդ մասին, ինչու կպապակիմ այցելել Հայաստան, Արարատը տեսնամ, Սևանը տեսնամ, ադիգա չեր, օրինակ ասած էինք, ինչպես կգնանք օգնել Հայաստանի էկոնոմիին, ինչպես կգնանք օգնել environment-ին եւ այլն եւ այլն, դարբեր հարցումներ կային, եւ պետք է աշակերտը ծևով մը իր լեզվով մեզի քաղաքարներ դար, ինչպես կգնանք Հայաստանի էկոնոմիին օգնել. Ուրեմն 5 ջաջերը այսօր առաջին անգամ լալով հոսպիտի հայտարարեմ, քանի մի շաբաթ առաջ ծերնարգինալ հայտարարեցի, ուրեմն Թամար Բարոնյան, Ռուզանա Պողոսյան, Հրաջ Տաշչյան, Կապտեն Գարո Էսկիջյան եւ Այլին Քեսեյան, ասոնք մեր ջաջերն էին, որոնք ծադավորները, թե անգլերեն եւ թե հայերեն, եւ թե իրենց մասնագիտություններով գիտեն լավ նիշերտնել, ուրեմն բավական բարձր միջինով Սարինը գրծավ երկրորդ կամ երրորդ տեղը գրավել, սո հիմա գուզեմ, որ եթե հարմար է Սարինը իր շարադրությունը գարտա մեզի։ Այո, Սարին նախ գարտա, հետո պիտի հարցումներ արցնենք, և միևս քնություն պիտի ունենք ես հետ, ուրեմն խնդրեմ, հրամե, և միասին դիտենք, և ձեր զավակները թորեկները թող դիտեն, և օրինակարնեն։ Հայ ժողովուրդը սփյուռքի մեջ տարածված է։ Ժողովրդի մեծամասնությունը իրենց հայրենիքը չէ այցելած, այս մեղք չէ, որովհետև կյանքի իր արգելքներն ունի, բայց Հայաստան չայցելած ժողովրդեն շատերը իրավասություն կուտան իրենք իրենց ու մեր երկրին մասին գեղձ ու շինձու պատմություններ կհորինեն։ Այս թերությունը կհամարվի մեր հայ ժողովրդին մեջ։ Սուդեր կտարածվին գայծակի արագությամբ, իսկ հայրու խոսակցությունները լույսը ավելի արագ։ Ո Հայաստան աղքատ երգիր մնե, կսե Սալպին, ամենը քողավազագ են հոն թալի նգավելցնե, բարեկամս անցյալ ամիս քնած եւ սավ ծեփորը անոթի բարա վերադարձավ, Անահիտը կհայտարարե, սովետական ժամանակներուն, երբ ես Հայաստան քացի, լոգնալու չու նույնիսկ չունեին, Ալինը կմրմնչե, իմ սիրելի հայրենագիցներ, չփամփասենք առանց քիդության, վարգյան մը մտի գրեք ու ձեր սխալ մտածելակերպը կճշտեմ, սկսինք քեզ մով Սալպի, Հայաստանը, այո, փոքր երգիր մնե, բայց մենք աշխարի ամենեն հարուս երգիրն ենք։ Մենք հարուստ ենք քեղեցիկ լեռներով, սիրուն գիներով, քերազանց լեզվով, ընդարձակ հմտությունով, աշխարհահռչակ բտուներով եւ փայլուն լիճերով։ Թալին ջան, ինձ իսե, որ ժողովուրդը քող չունի, որ երգիրը ոճակորձի բագաս ունի, ասե ինձ Թալին քույրիկ, որպեսի հոն փոխադրվինք։ Հասան քեզ Անահիտ, քո բարեկամը թիթիզ գին մնե, այդպես ենթադրեցի։ Աշխարի որ գոմը որ երթաս, քու սովորական ուտելիքներ պիտի չի գտնես, Յավրիդ, ուրիշ երկրի մեջ ես, պետք է տարբեր բաներ փորձես, բայց քու բարեկամիդ ասե, թե Երևանեն մինչև Ղարաբաղ պիցան ալունին, ֆրենչ ֆրայզն ալունին, եթե փնտրածդ այդ է։ Ալին, քու գարկի տասանք, չմտահոգվիս, Թանտիկ ջան, սովետական ժամանակներն 20 տարի առաջ էին, թուն եթե այսօր երթաս Հայաստան, կդեսնես, որ մեր երգիրը ոչ մեկ ձևով այլևս հետամնաց մնացած է, ընդհակառակը, ամեն թաղ ունի արդի լույսեր, աստաննշաններ ու ճամփա անցնելու համար հատուկ դեղեր, Հայաստանի ամերիկյան համալսարան ալունինք, համագարկիչի սրճարաններ կան ու մաքի խանութներ, նաև մոտ ամեն ճաշարան ցրի Wi-Fi ունի, եթե դուրքերդ վճարես, առանց լոկակյալ չես մնար, մի մտահոգվիր։ Մեր հայրենիքի անդադար պատերազմի մեջ եղած է, 70 տարի սովետական ուժի դագեր, չենք կնար ազատ անկախ ամերիկային փախտադը,
Ան մեր երկրեն շատ ավելի նոր ու ավելի աղբյուրներով է։ Մեզի չա պատերազմ չէ դեսած։ Սիրելի հայրենագիցներ, այցելեք Հայաստան ու հետո ձեր գարձիկները հայտնեցեք։ Առանց տեսնելու ու շնչելու մեր հայրենիքի մաքուր օձը և տեսնելու Արարատ լեռան քաղաքը կհաջիք ձեր շրթունքները կոծվել, ներողամիտ կգտնվիք, Հայաստանի մասին փամփասելու պաշտոնը պետք է վերցնեմ ձեզ մեջ։ Գույր ու խուլ մարդիկ պիտի կանչեր ձեզ, Իսահակյան։ Կարճամիտ ու ձգեդ է ձեր մոտեցումը, բայց կխոստանամ, թե կվերադարձնեմ թադելու իրավունքը ձեզ, երբ ձեր օտանավը Երևան հասնի։ Այցելեցեք մեր Հայաստանը, վայելեցեք մեր հողեն աճած գարմիր-գարմիր լոլիկները, ձեռքով պատրաստված տեսակավոր անուշները, օրգանիկը սված թեփ-թեղին մեծ հավգիտները, քաղցր հյութերը, թարմ-թարմ հացերը և համեղ ու տեսակավոր պանիրները։ Սևանի լիճեն իշխանացուկ փորձեցեք ու լիճը թիդելով գենաց մը խմեցեք մեր նախահայրերուն պատվին։ Չես կար ձեր, որ քիչմը անցնասեր է պատճառ փնտրել Հայաստան չերթալու։ Հայաստանը քեզ իբրևան հատ բեչունի։ Կներես, եթե կվիրավորեմ քեզ այդ ասելով, բայց ճշմարտությունը այն է, որ թուն Հայաստանին պետք ունես։ Չեք փափակիր Երևանի օդը շնչելով խանդավառվիլ։ Մեր ասկին համար որքան թանկագին է նույնիսկ օդը, ինչ այսպես բարձ պատճառներով գուրախանաս ու գուրբավարարվիս Հայաստանի մեջ լալով։ Բոնչիկանոց մտիր, բոնչիկ մը փորձե, նորեն եկանք ուտելիքի։ Մենք հայերս սկսիրենք մեր փորով որոշում առնել։ Ուրեմն ինչպես բացադրեմ այդ անուշ փույրով փափուկ քաղցրեղենը, որ կգոչվի բոնչիկ։ Կարելի չէ նկարագրել, այլ պետք է անպայման անձնապես փորձել։ Երևանի Հերաստան ոտնակնթակի թաշին մեջ մրցում մտիդ է։ Ընկերներուդ հետ բորա, գանչե, Հայաստան, Հայաստան, մինչև ցայնդ գործվի։ Ընտանիքիդ հետ ջոբանողի բարձացիր ու վերն երևույթը դիդե։ Քարնի ու քեղարդ այցելե, ու հոնթարմ պատրաստված քաթա ու չորցված բդուլները հանդես է։ Ծիծեռնագաբերձը քնա և դես, ու հայր մեր մը ասե, հրապարակին շուրջ քալելով բաբակ մը վայելե, ու զրուցե զավակներուդ հետ։ Ընկերակցիր դեղացի ժողովրդին հետ, ու հարկանքով հետերին շփվիր ու խոսիր, կանչելով իրենց հոպար ու մորքուր։ Խոր վիրապ քնա ու հրաշալի Արարատ լերը չինչ ու բայձար մոդեն թիդ է։ Նորավան կանցիր ու աշխարի առաջին գոշիկի գտնված դեղը դես, համով հոդով խորոված մգեր։ Այլ ինչ պատճառ կուզես, քնա այցելե երկիրդ։ Ընտանիքը ու ընկերները ձալ քաչալերը որ երթան, ժամանակը հիմա է։ Երդասակներ տար, իրենց կյանքը կփոխվի։ Հավանական է, որ պիտի ուզեն վերադառնալ ու կամավոր աշխատի լոն։ Հայաստանը մեր դունն է։ Լսած եմ երդասարքներս են, կուզեմ Հայաստան փոխադրվիլ։ Արարատը պիտի մաքրցիմ, կուզեմ հոս մնալ, հոս ապրիլ, միայն մեկ բդույդ էտք։ Երկրի մը սիրձը քաղաքին մեջ չէ, այլ քյուղերուն մեջ։ Երթանք Դաթև, Աշտարա, Գլորի, եթե մենք մեր աչքով չտեսնենք մեր ժողովրդի դարաբանքը, պիտի չգրնանք հասկնալ իրենց կացությունը, որ օգուտ մը հասցնենք։ Մենք հայերս միշտ պատճառ կգտնենք իրար մեջ բաժնվելու։ Ունենք երկու եկեղեցի, երկու փարփար, երկու թրոշակ, երկու կառավարություն, բայց ունենք մեկ հայրենիք ու այդ կպատկանի բոլորիս։ Այցելենք Հայաստանը, իսկապես քեղեցիկ է։ Քեղեցիկ է ոչ միայն դեսարանով ու բնությամբ, բայց նաև իբրև հողամասը, որ գնա մեր ժողովուրդը միասին բերել ու հույս տալ մեր աբակային։ Հայաստանը փառք չէ, երկիր չէ, փրկություն է։ Երևանը փառք չէ, քաղաք չէ, մեր հոգուն ծննդավայրն է։ Արարատը փառք չէ, լեր չէ, մեր էության խորհրդանիշն է։ Ուրեմն հայեր ու օդարներ, ջամբրուգնիկ պատրաստեցեք, որովհետև գերթանք տեպի հայրենիք։ Շատ ապրիս։ Բացարիք, ես իսկապես զմայրանքով մտի գրի և ես կարծեմ, թե այլ ասկի հետ կտուն իմ կողոս պետք է լաս իմ ծրագրիս համար, որովհետև այնինչ, որ ես փորձած եմ ասել, դու ինձ մի ավելի լավ ասիր և ահա ասիկ երիտասարդ մեր նոր սերունդը։ Ես միայն ուզեմ հարցնել քեզի Հայաստանը երթալու համար անչափ կքաջերես, արդյոք Հայաստան եղած ես։ Հիմա նաև պիտի հարցնեմ, քանի անգամ եղած ես, քանի անգամ եղած ես։ 13 անգամ։ 13 անգամ, ականջներով չեմ ավադար, որովհետև ես 11 անգամ եղած եմ, արդեն ինքը ինձ մի անցած է։ Եվ դեսնեք, դեսակ ինչպես, երբ որ մեկը Հայաստան գերտա,
Առաջին դարին դարպեր գտեսնե, երկրորդ անգամը դարպեր գտեսնե, 10-րդ անգամ արդեն դու հայաստանցի դարձած ես։ Եվ գտեսնես ինչ ոգի կա։ Եվ հուշով եմ, որ ձեր զավակները, ձեր տորնիկները գտիտեն որ այս բոլորը, եւ հիմա իրենց գարձիկները պիտի առնեմ քիչ հետ, արդեն քիձերը կանգոր, բայց նախքան ադիգա, ուրեմն մի քանի գարձիկներ, կարևոր գարձիկներ դվիր, այցելեցեք Հայաստան եւ հետո ձեր գարձիկները հայտնեցեք, ադիգա շատ կարևոր է, եւ անոր համար հավասիկ հիմա ամառնային շրջանը կմոտենա, դպրոցները պիտի վերջանան, հիմա կպնե օտարավի տիկետները գդրեցեք, եւ կացեք, եւ տեսեք, եւ մասնակցեցեք։ Ուրիշ կարծիքը, Հայաստան չերտալու համար պատճառաբանություններ մի փնտրեք, հավասիկ ուրիշ կարծիքը, եւ ժամանակը հիմա է, ամբես որ այս բոլորը դուն որ կան ժամանակ են, այսպիսի կրությում ես գարձեմ, մենք պետք է թերթի մեջ ալ դվի, որ կան ժամանակ է գրծար պատրաստել այս կրությունը։ Մեկ ուգես երկու ժամ։ Լավ, հիմա դուն ամբես գերևի թե դուն այդ ուտյամբ կրելու մասնակիտություն ունիս, և ինչ պիտի ուսանիս, ուսումը ինչ, հիմա արդեն պիտի ավարտես այս տարի։ Այո, այս տարի պիտի ավարտեմ HBU Մանուկյան, Վաչև Թամար Մանուկյան դպրոցեն, Կալդարի University of California, Berkeley պիտի արդամ, և անգլերեն պիտի մասնակիտությունս անգլերեն և political science և journalism։ Այո, ուրեմն թղթակցության հետ կապված, և քաղաքականության, և անգլերեն լեզվի, և ես շատ ուրախ եմ, որ այսպիսի պատրաստվածություն ունիս, և ուրիշ ինչ բան կուզես ասել մեր երիտասարդության, որ այսօր կդիտեն, կամ դերևս հետո բոլոր ծրագիրներս դու կրնաք դիտել ինտերնետով, եւ այդտեղ կրված է returntoarmenia.com, www.returntoarmenia.com, եւ այս ծրագիրը ես վաղը արդեն ինտերնետի վրա գտնեմ, եւ դու կրնաք աշխարհի ովևէ կողմը, ովևէ մեկը կրնա դիտել։ Ուրեմն ուրիշ բան կուզես ավելցնել, որ ինչ դգարություն, հիմա այդչափ ընկերուիներ, ընկերներ ունիս, չէ՞, քեզի պես քանի հատ կա, և ինչ են դգարությունները կգարձես մեր երիտասարդության, արդյոք դպրոցական դասյարակությունը ընտանիքի մեջ, կամ այդ աշխարհի վերեն նայելու, ավելի լայն նայելու այդ դգարությունը կա արդյոք։ Այո, կարծեմ մեծամասնությունը ընտանիք հետ կա, և քո դպրոց հետ կա, եթե ընտանիք ունիս և ծնող ունիս, որ միշտ քեզի հայկական միջավայրի մեջ կքաչալերե, և քեզի միշտ հետդ հայրեն կխոսի, քեզի Հայաստան կդանի, Հայաստանի մասին կխոսի, կարծեմ ադի շատ մեծ թեր ունի քո կրթությանդ մեջ, և քո մեջի հայելալուդ հետ, և կարծեմ շատ կարևոր է, որ երիտասարդներ այցելեն Հայաստանը, որովհետև եթե չի տեսնես քո աչքով, չի տեսնես, չես հասկանար, չես կարողանար մտի գնել քո շուրջի փամփասակներուն, և մարդիկ միշտ պատրաստ են քեզ բաները ասելու, եթե աչքովը տեսնես, կհասկանաս, և սիրիդ մեջ կսկաս, և որ օդանավդ հասնի Հայաստան, որ քո դունը դե, և քո մայրենի հողը դե, և քեզի հետդ հետդ բան մգստեղձե, հետդ գապ մգստեղձե, և միշտ պիտի ուզես վերադառնալ, այլևս ինձի համար անանք չէ, որ ձնող կստի բեյնձի, ոչ, ես ուզելով, ամեն տարի ուզելով գերթամ հիմա։ Այո, Վասիկ, այս հսկացումները միայն հսկացում չեն, այլ երբ որ առաջին, երկրորդ, երրորդ անգամ գերթաս, այդ գապը կհաստատվի, և դու կյանքի մեջ նպատակ ունենաս։ Այդ նպատակը միայն այստեղ ուտել, խմել, բարգիլ չէ, կամ ամերիկյան մթնոլորտի մեջ գործվածության նպատակ պետք չէ ունենա մեկը։ Ամենց որ մենք ունենք հայրենիքը, որ պետք է զորացնենք ամեն օր, և մենք մեր կարելին պետք է անենք, և հավասի կարիկա կսկսի մեր երիտասարդության ջամփով, և հավասիկ մենք իմ ծրագրից մեջ ընդհանրապես տարիքոտ մարդիկ կդիտեն, ասկերտ կը եթե կարելի է, ձեր ծավակները, ձեր տորնիկները թող կան, և թող մասնակցին։ Շատ շնորհակալ եմ,
Խնդրեմ, հիմա արդյոք ովև է հարցում ունի, կուզեք հարցում ունի։ Հարցում չէ, բայց կարծեմ այս առիթով կուզեմ մեր շարադրական մրցումին մասնակցողներուն 11, առաջին 11 շահողներուն անունները եւ իրենց դպրոցները Նախանանի, ես ասեմ, անչափ շատ դեր ունի։ Օ, օքեյ, կուզես։ Միայն թե ես կուզեմ վստահեցնել, որ 45 դարական բագաս մարտիկ պիտի ընդունիմ։ Այո, ռամեցեք։ Այո, ռամեցեք։ Ես նախ կուզեմ շնորհավորել Օյոթ Հապեսյանը, որով ես իրենց ընդանյոք կճանչնամ։ Այս տեսակի կրությունը պետք է պարոն Հարութը ինքը ծորվի, որով ինքը պարոն Հարութը շատ հաճախ Հայաստանի սև էջերը ցույց կտա մեզի, իսկ Օյոթ Հապեսյանը ամենայն ցեղից է, որ մեզի ցույց տվա Հայաստանը, թո բարոն Հարութը օրինակ դառնե եւ լավ սեղով մոտենա Հայաստանի ամեն բանին։ Շնորհակալ։ Ես կուզեմ պատասխանել այս խոսողին, ես պարզապես իրականությունները ցույց կտամ, եւ սակայն ադիգաչի նշանակեր, որ մենք պիտի չերթանք եւ չի բայկարինք եւ մեր մասնակցությունը չի բերենք, բայց մենք իրականությունները ցույց պիտնանք եւ ոչ թե պիտի սեղանին դագը տնենք եւ լրենք այդ ուղությամբ, երբ որ սխալ բան կա պիտի ասենք, եթե ճիշտ բան կա պիտի ասենք, բայց վերադարձը չի նշանակել, որ մենք պիտի ընդունենք ամեն ինչ, որ կա այնտեղ, կամ չընդունենք ամեն ինչ, որ կա։ Ես ասեմ, մեկ բան պիտի գարտամ։ Հայրենիքը պետք է սիրել անգախ այնտեղ դիրող քաղաքական ռեժիմից եւ ծեր քաղաքական համոզմունքներից։ Բարոն, խնդրեմ, մտի գրեք, հայրենիքը պետք է սիրել անգախ այնտեղ դիրող քաղաքական ռեժիմից եւ ծեր քաղաքական համոզմունքներից։ Ես հայրենիքը գսիրեմ անգախ այնտեղ դիրող քաղաքական ռեժիմից եւ ծեր եւ իմ քաղաքական համոզմունքներից։ Ամենս որ իմ ծրագիրը ճիշտ անոր համար է վերադարձ եւ ոչ խոսք, ոչ խոսք է, ես 11 անգամ Հայաստան եղած եմ եւ դարբեր ծրագիրներով վրա աշխատած եմ եւ իմ ժամանակս եւ տրամը ստրած եմ եւ արդյոք դուք ինչ ճրագիր այդ ուղությամբ դուք դա դիգա դուք ցեզի արծեք։ Այո, ռամեցեք։ Ռամեցեք։ Այո, ռամեցեք։ Ռամեցեք։ Ողջունում եմ ձեզ, պարոն Բրունոզյան։ Այո, դու քանի տարեկան եք? Ես 45 տարեկան եմ, 48։ Նո, չէ, ավելի եք, բայց կար խոսեցեք։ Հետևում եմ ձեր հաղորդումներին, նախ ողջունում եմ ձեր հաղորդումը, ուզում եմ հասնել, այդ հրաշ բալիկին որտեղից եք գտել, այդ հրաշ բալիկը որտեղից, բալես, իմ երկու երեխեքը Հայաստանում են ապրում, իմ հեռախոսի համարը Բրունոզյանի մոտից ֆիքսի, ես ընդեղ ընտիր սեփական տուն ունեմ, այցելելու ժամանակ դու կարող ես հյուրընկալել առանց որևէ դոլար կամ դրամ տասելու, քանի որ ուզենաս մնաս իմ տանը, սեփական հաուզ է, աղջիկս մաստերս է ավարտել, լոու ֆակուլտի, տետոր։ Շատ լավ, պիտի անցնի մաչորտին եւ հիմա պիտի արիտը դամ։ Այո, ռամեցեք։ Ռամեցեք։ Այո, ռամեցեք։ Լավ, մեկ քիչ մնալ առնեմ եւ վերջ։ Այո, ռամեցեք։ Հալո։ Այո, ռամեցեք։ Բարի երեկոս, պարոն Հարութ եւ Օյրոթ Հապեսյան։ Այո։ Ես լսում եմ ձեր հաղորդումը։ Ես լսում եմ ձեր հաղորդումը եւ ցանկանայի, որ ոչ թե դուք այստեղից խոսեք։ Շատ լավ։ Այսինքն ապրեք երկու տարի, երեք տարի Հայաստանում Օյրոթ Հապեսյանի հետ միասին։ Եվ հետո եկեք եւ ստեղ խոսացեք։ Այո, ես ձեր պատասխանը դամ շատ թյուրին է, եթե գուզես տուն պատասխանի։ Այո, ես ամառները երբ որ այցելած եմ Հայաստանը, մի քանի ամիս անգամ մի քանի ամիսով գնամ, ուրեմն գալձեմ տեսած եմ, անչուշտ հանչեմ աբրած, չեմ հասկնար ինչպես ամեն օրվա գյանքը հոն ինչպես է, բայց գալձեմ գրցած եմ տեսնել գյանքը ինչպես է, և անչուշտ դժվարություններ կան,
Ամերիկայի պես արդի երգիր մը չէ, բայց գարձեմ հոնգը հասնենք կար և ժամանակով հոնգը հասնենք, բայց թեր կեղեցիկ երգիր մն է, ամեն ազադությունը գա, որ ամեն մարդ իր գարելությունը ընե և աշխատի և լավ կյանք ապրի։ Եվ ես բարոնին ասեմ, որ ես արդեն Հայաստան կացած եմ և աշխատած եմ և իմ բարդականատյունը սրած եմ և գնեմ միջև իմա։ Եվ ամբես, որ եթե նույնիսկ հոն ապրիմ և ես նույն ձևով պիտի աշխատիմ երկրի լավության համար և գիտեմ, որ այդտեղի վիճակը լավ չէ կամ դժվարություններ կան, ինչպես որ ամեն մարդ գիտե ադիգա, նորություն բան չէ, բայց արդյոք դուք եք որ կյանքի մեջ դժվարություններ չունիք, այդ դժվարություններու համար չեք պայքարիր, և մենք պիտի ցերկենից դալենք և ասենք բոլոր հայությունը երկրեն Հայաստանը դուրս ելա։ Այսինքն այսպիսի բարդվողական մտածելակերպով մենք դեղ չենք հասնի։ Լավ է, որ ցեդի վես մարդիկ մնան այստեղ և մենք գերտանք և մենք մեր գայելին գնենք։ Այս ես չեմ ուզեր ավելի երգնցնել, որովհետև նյութեն գտնանք շեղիլ, սակայն հիմնականը անե որ մենք բզդիկ ժողովուրդ ենք և հստակ նպատակ պիտի ունենանք, ժողովուրդը, որ դեպի Հայաստան նայվածք չունենա, պիտի գործվինք, արդեն գտեսնեք 1.6 միլիոն մարդ ելած է, և այդ ուղղությամբ է, որ մենք պետք է անոր հակառակ շարժում ունենանք, և ավասիկ այդ ուժերն է, որ պետք է կովքովի կան և միանան, և բարոն Բոյաջյանը արդեն այդ ուղեկիցի մեջն է 14 տարի է, չէ՞։ Այո։ Ուրեմն ես ձեզի պիտի ցկեմ այսօրվա շարունակությունը, որովհետև դուք արդեն այդ փորձառությունը ունիք, և ձեզի կցկեմ, որ դուք ձեր գարելի խոսքը ասեք։ Բացասական հերացայիններեն վերջը ես կուզեմ թրական բան մտածել հոս, ուրեմն մեր 40 շարադրություններեն, որ մասնակցեցան, 11 հոգին բարձրագույն նիշերը ստացան, գա որ հայկական դպրոցներն են, գա որ public schools, ուրեմն շատերը անգլերեն գրած էին, ուրիշներ հայերեն գրած էին, ուրեմն պիտի հիմա անունները և իրենց դպրոցներուն անունները ասել։ Ֆլորա Քրիստին Ադամյան, Քրեսենտա Վալի High School, Վիվիան Կասպարյան, Ռոզ և Ալեկ Պիլիպոս, Նորա Կալուստյան, AGBU MDS Վալիինը, Թալիշ Բաբայան, Clark Magnet High School, Մարալ Ուզունյան, Պասադենա High School, Սարին Հաբեշյան, AGBU Մանուգյան, Պասադենայեն, Քրիստինա Հիլալյան, AGBU Պասադենայեն, Քրիստինա Լուսինյան, AGBU Պասադենայեն, Պրենի Ալավերդյան, Clark Magnet High School են, Ադամ Գեմիջյան, Ռոզ և Ալեկ Պիլիպոս վարրան են, և Ալինա Սորֆազյան, AGBU Վալի են։ Ուրեմն, աս աշակերտները բոլորն էլ գրած էին ինչու կպապակիմ այցելել Հայաստան, բոլորն էլ պոզիտիվ ձևով, և իմ պրոջեկտս պոզիտիվ, պոզիտիվը թրագանն է, և որ քեշ կխոսինք, քեշ կլա, և որ լավ կխոսիս, լավը կտեսնես, կփորձես լավը, նույնիսկ եթե քեշ է, ես ակիդեմ քեշ բաներ կան, ես ակիդեմ, որ աղբ կա, ես ալ կիդեմ զուգարանչի կա, ես ալ ամեն բան կիդեմ, բայց երևակայեցեք, այս տեսակ թրական հայդակրիմը, և որ հերացայան մը կստանանք կսե, որ թունքն անդեղ ապրիր, ես ոս կավրիմ, է ապրիր աստեղ։ Այդմին, ինչու ատ ձևով գմոդենակ Հայաստան երթալու կաղապարին, աշխարի ամեն գողմը բզդիկ-բզդիկ երգիրներ, Քենիայեն պրնե ու Ռվանդա պրնե, մարդիկը սլոգներ, լոգոներ ունին իրենց երգիրը կովելու, իրենց երգիրը մարդ հրավիրելու, մենք մեր ունեցած կեղեցիկ երգիրը ծգերենք, քեշ բաները կխոսինք, ատպես կարելի չէ են էլ։ Այո, իսկ անգես այդ ուրեմն դուք երբ հիմնեցիք, 14 տարի առաջ։ 14 տարի առաջ, առաջին անգամ երբ Հայաստան կացի, ես սիրահարվեցա, վերադարձի, իսկ քանի որ իմ մասնագիտությունս տուրիզմ է, աշխարի տարբեր երգիրները իրենց տուրիզմը առաջացնելու, երբ որ տեսա, որ Հայաստանի մեջ տուրիզմով զբաղվող աճապ շատ բան մը չի գա, մարդիկ չեն գիտեր ինչ է, որոշեցի ես հիմնել գազմագերբությունը, որը ես եմ, ես և իմ ընտանիքս, և աս լոգոն շինել դվի, որը ուղղակի օրեն սլոգան մնե Visit Armenia, խմսոր կամ ձիրան կամ նուրը չէ, և որ
Հայաստան գուզես կովապանել, պիտի ասես visit Armenia. Մարդիկ երբ որ գարտան, գիտեն ինչի մասին է խոսքը։ Ուրեմն, այս սլոգանը եւ լոգոն գրեթե աշխարհի մեջ ծանոթացած է հիմա, քանի մտարի առաջ Ջակարտայի մեջ, Ինդոնեզիա, Թերթիկ Ռոմը, մարդը մեր Հայաստանը, վիզիտ Արմենիան, իբր օրինակ առած երկար պապմը գրած էր, որ իրենց 240 միլիոն հոգինոց երկրին մեջ խելացի լոգո մը չեն շինած, կամ սլոգն մը չեն շինած։ Եվ ես աստեղ, օրինակ, գիտեմ, որ ամեն երկիր դարբեր-դարբեր ձևերով սլոգներ շինած են, և պետք է, որ լավը խոսիլ։ Եթե քեշ պան մը գա, օքեյ, երթանք, փորձենք շտկել այդ իրա։ Անշուշտ։ Արդեն այսօր ես ուրեմն դու 4 տարի առաջ սկսակ, հետո ինչ հանգրվաններ է անցակ միջև հոսկալու համար։ Գրեթե ամեն տարի երթանք Հայաստան, ընտանիքով, ընկերներով, բարեկամներով, և ամեն անգամ, որ կվերադառնամ, տարբեր հերոսաժամերեն գելամ, կխոսիմ Հայաստանի մասին, կկաչալերեմ, որ մարդիկ իրենց նկարած նկարները անպայման ցուցադրեն, թարագին մեջ տնելով չիմորնան, և միշտ Հայաստանի մասին խոսիր։ Հիմա շատերը ասած են, որ ուրիշ ինչ գնես, շատ հետաքրական ծևեր կան, ասես մեր բարեկամներուն ալ գրնամ, ասել ինչպես կարելի է Հայաստանը կովել հոս նստածալեն։ Անգլերենով գրազեմ, բայց հայերենով մի գարտամ։ Ամենը առաջին բանը buy Armenian products, հայկական մթերքներ կնեցեք։ Հիմա մեր մամաները, երբ որ գերագուր կնելու համար լոլիկի չուր պիտի կնեն, գերթան օդար աբրանք մը կնեն, որովհետև 20 սենտ ավելի բագաս է։ Մեկ շիշ բանը, լոլիկի չուրը, մեկ ամիս կրնադևել, ուրեմն բոլոր դարվամ ընթացքին $2 ավելի բագաս վճարելու համար ինչու օդարին աբրանքը կրել և ոչ հայաստանյանը։ Այսևով մենք Հայաստանին օգնած կլանք։ Տուրիզմի հետ կապ չունի, այո ունի, երբ որ մենք մեր ոչ հայ բարեկամներուն նվերներ պիտի տանք, պետք է որ հայկական քինի մտանք, հայկական կոնյակ մտանք, Հայաստանի մասին խոսինք, մեր գործի դեղը, օրինակ, հայկական գերագուրներու մասին խոսվի։ Եվ որ այդպես կխոսիս, օդարները ասեն, օ, լավ է, աս Հայաստանը ինչ է եղեր, մենք այերթանք, մանամանդ որ արդեն, եթե քրիստոնյա են, եկեղեցական խաչքարերը եկեղեցիները դեսնալու համար կփապակին էր տալ, և Հայաստանը շատ կարևոր բաներ ունի, եկեղեցական բաներ ունի, քեղարդը օրինակ, աշխարհի մեջ իբր թե գսեն 3 հատ քեղարդ կա, մեկը Հայաստանի մեջ է, մեկը Վիեննայի է, մեկը դա ուրիշ տեղն է, դարբեր-դարբեր ծևերով մենք գրնանք ծանոթանալ քրիստոնյա ቱրիզմին, որը շատ-շատ մեծ եկամուտ կգրնապերել Հայաստանին։ Այո, այսինքն մեր խոսքով, երբ որ հայկական աբրանք կգնի, Հայաստանեն արտադրությունը կշատնա և Հայաստանի դնդեցության վրա կօգնվի։ Ամեն օր Հայաստանի մասին պետք է խոսիլ, ծևով մը պետք է անպայման, օրինակ, օդարներուն համը հրամցնել, որ հայկական է, պիտի անոնցեն, ով ասիք է, ինչ գերագուր է, կամ ինչ խմիչք է, ինչ նվեր է, և այլն, այդ ձևով։ Քրիսմսի ադեն, որնակ մեկ շիշ սկաչ վիսկի դալու դեղ, հայկական կոնյակ մը գտաս։ Արդյոք մեր մեջը օդարամոլության պամմագա, որ մենք գամ, այսինքն, մարդիկ կան, որ նայ համար Թուրքիան և Ադրբեջանը մշակույթ չունին և մշակույթի և ቱրիզմի նախարարություն ունին, օրինակ, հիմա անոր մասին է կխոսինք, բայց ավասի մենք ունինք այդ մշակույթը և մենք այդ արժեքները ունինք և անոր հարկը չենք գտնարկում, երբեմն մարդիկ կլամ, որ իրենց ունեցածին հարկը չենք գտնարկում, գիտես։ Well, professional մարդիկ, որ գաշխատին ասպաներուն վրա, օդար երկիրներ, օրինակ, գիտեմ, որ սլոգան կամ լոգոն նշանալու համար հազարավոր դրամ կզախսեն, Թուրքիո լոգոն գարձեմ, որ քոնը $200,000-$300,000 արժած է։ Այո։ Մեր լոգոն ծրի հապար հրացեմ, և գարգմա օդար ժուրնալիսներ, ասած են, որ ասիկա Հայաստանի օֆիշլ լոգոն է։ Նայեցեք, ասիկա օրնակ, July 10-ը travelbusy.com ժուրնալիստ Alan Horton wrote, Visit Armenia is beautiful official tourist slogan. Official չէ, ասիկա, անց մեն է,
Բայց եթե ինձի մեզ ամեն անց իր գարելույթյան բզդիկ պամմը ընե Հայաստանի համար, անբայման որեն մենք առաջ կերթան։ Հարց է դեվյան է, որ մենք կզբասենք, որ Աստիայի կոնսուլը կամ Հայաստանի ներգահացիչը պամմը պիտեն է, որ մենք պամմը ենք։ Ես արդեն կիտեցնեմ գով, որ իրենք անչապ աշխատող չեն, ուրեմն ես իմ գարելից կնեմ որ։ Ամեն մեկ եթե իր գարելին ընե, թող իրենք օրինակ առնեն եւ թող սորվին։ Ես մի անանչապ կգնամ ասել։ Ուել գրդալալ մասնագիտություն պետք է իմանալ, կոնսուլային չենք կգնար մենք բամ ասել, որտեւ վստահաբար ቱրիզմի մասին իրենք չեն գիտեր, իրենք ավելի քաղաքական բաներ գիտեն։ Եվ Հայաստանի մեջ մենք ቱրիզմ մինիստրի չունենք, միայն cultural ministry ունենք, ինչ որ ቱրիզմի հետ գաբ ունի, էկոնոմիկի նախարարությունն է, բայց էկոնոմիկ նախարարության մեջ, որ հիմա կարծեմ նոր նախարար մգա, անունը Վահրամ Ավանեսյան է, փոխ նախարար մգա, Արա Բեդրոսյան, որը շատ լավ ቱրիզմը գիտե, եւ իր ճանկերով Հայաստանի travel agent-ներ կամ Հայաստանի ընկերություններ դարբեր-դարբեր international tourist-ական բաներու գմասնակցին։ Բավական քորձ կա, բայց քիչ մը տրանզակցիա պետք է, advertising-ի տրանզակցիա պետք է։ Առանց տրանզակցելու advertising-ը չէր դար, բամը չէր դար։ Դու անցամ գրանշակ այդ անցին։ Արա Պետրոսյան, շուշտ, ամեն Հայաստաններ հարուս է դա անբայման գտեսնվի։ Ուրեմն ես այլևս ես կգարձեմ, թե լավ գլա, եթե դու գալ այդտեղ մնակ, միասին աշխատիկ, կամ այստեղ իպրև ներգացիչը լակ, այսինքն ձևոմը, որ այդ կավերը, որ մարդիկ կհաստատեն Հայաստանի մեջ, պետք է ադիկա ավելի օֆիշել միջագի եթե գրնակ ներգա վերածել, շատ լավ գլա։ Եվ ինչու՞ չէ, իմ ծրագիրս այդ բարոն Ավակյանը եսիկ։ Չէ, Արա Պետրոսյան։ Արա Պետրոսյան, Արա Պետրոսյանը, ինչու՞ չէ, դերևս Skype-ով գրնանք միանալ եւ եւ Արա Պետրոսյանը գարձեմ սովետի օրերեն հոն աշխատած էին, ቱրիստի աշխատած էին, եւ բավական լավ գիտե ቱրիզմի գործը, եւ շատ հաճելի անձնավորություն մնե, եւ բարեփախտաբար կառավարություն կփոխվի, կառավարություն գելա, մինիստր կփոխվի, իր բաշտոնը չի փոխվիր, որովհետև ինքը այդ ջույն մասնակետն է։ Մասնակետն է։ Եվ բաշտոնը ինչ է, փոխ նախարար։ Փոխ։ Չի փոխվիր։ Այո։ Իսկ ուրիշ տուրիստական կետնի վրա դուք ինչ կապեր ունիք Հայաստանի հետ։ Կամ տուրիստական ընկերություններ, քանի որ իմս բիզնես չէ, ես բամը չեմ ծախեր, բարձ Հայաստանը գկովեմ, ուրեմն մասնավոր մեկ ընկերության գապ չունիմ, նո, ընդհանրապես ես կիմելներ կստանամ օդարները ոչ հայերը, որ Հայաստան գուզեն այցելել, հոն մեկ երկու ընկերություններ կան, որ ռիֆեր կնեմ, այլևս ես իմպորտարներս գիտեմ, որ լավ են, պրոֆեսիոնալ են, անոնց ռիֆեր կնեմ, իրենք հաճախորդին հետ գաբուկ բայեն, արջա։ Եվ հույսով եմ, որ մեր դիտողները պրոբլեմ դժվարություն չունին, ուրեմն Հայաստան ճամփորդելու համար պետք է տիկետը գդրելու եւ այլն։ Հոսքարի travel agent ունին գարդեն, բոլոր մեր ռահայ travel agent-ները լավ են։ Միակ բանը, որ լավ գլա, մանավատ այսօր ուրսի ծավալի բաներ մը բադայեցան հոն, ադոր վրա գսեմ, որ ամեն մարդ, որ Հայաստան երթալու դոմս կգնե, թուրով կամ ինչ տեսակ որ կգնե, անբայման trip insurance պետք է կգնե, անբայման։ Անունը trip cancellation insurance է, ասենք թե $3,000 վճարած ես, եթե բադայեցավ առողջության պատճառով cancel բիտնես, տրամը չի գործվի իսելով, չէ, ադիգա կավրգնեն, բայց ավելի կարևորը հոն եղազատ են, գատ փորբիտ, եթե ակսիդան մը բադայեցավ, պամ մը եղավ, ինշուրանս մունի սկոլ։ Ահա, ադիգա շատ կարևոր է։ Ադիգա շատ կարևոր է, $100-$120 պամ մնե, և մի է պանանեք, ատ չապտրամ գզախսեք, որ անբայման ինշուրանս կնեցեք, որովհետև հագարակ, որ Հայաստանի մեջ ինչ որ կհասկնամ, հիմա օրենք է, ամեն մարդ պետք է, ամեն օտոները ինշուրանս պետք է ունենան, բայց շատ չնչին գումարներ կավար գնեն։ Մենք Ամերիկա մեծած ենք, Ամերիկա աշխատինք, վարժված ենք, առանց ինշուրանսի պետք չէ որ ճամփորդե մեկը։ Յա։ Իսկ ասե ունի մի քանի քիզեր դերևս կնանք հարցնել։ Այո, Ռամետ, այո, Ռամետսեք։ Այո, Փարիերեգո ձեզ։ Փարիերեգո։ Բարոն Հարութ։ Այո, Ռամետ։ Շնորհակալ եմ ձեր հաղորդման համար։ Շնորհակալություն ձեզ։ Բամը գուզեմ ասել, ձեր ընդհանրապես մենք ամեն շաբաթ, ամեն չորեքշաբթի ձեր հաղորդումները դիտում ենք եւ շատ ուրախ ենք։
Այդ աս բիզնեսմեն մարդուն աս մեջտեղի նստած, որպես ինչ պերեր ես հիմա, յանի կիչմը անհարմար է, կիտես մենք Հայաստանը նոր է գազենք, այդ չենք ուզեր վերատարնալ, ասի եկերը բիզնես կնեգոր։ Մեկ բարյան գաղաջիք, ես պատասխանեմ ձեզի, դուք երևի հայերեն չի հասկացաք, իմ ծերնարգությունս… Մեկ շատ ներողություն… Ներողություն, մեկ բարյան, ծերնարգությունս առանց մեկ խուրուշ մեկումը ձախելու, ես թիքետ չեմ ձախեր Հայաստանի, խելք կործայցեք, 14 տարի է իմ կրբանես կձախսեմ, գերթամ գուկամ գբդդիմ, ես իպր կև ընելու համար գնեմ, և աս ծերնարգությունը, որ Հայաստանի գարավարդյունը պետք է են է, ես անստաբես կրբանես կձախսեմ, ես Լաս Վեգաս չեմ էրտար, և ցեզի մեզ հազարներով տրամ չեմ գործընցներ, իմ տրամներս աս պրոջեկտին վրա կձախսեմ, բիզնեսմեն գսես որ, թուն ուրդեն կիրես ես ինչ գնեմ։ Ինչ գնամ։ Նայատեք, իմ ձրակրից մեջ, եթե գայալի երսի, որ երդասարդները գուզեմ գոր, հիմա մեկը, որ 40-ն վեր է, այս մարդը 40-ն շատ վեր էր, ես գիտեմ, որ ծայներեն գիտեմ, երդասարդներու ավասիկ ունինք օրինակը, անցիմը, որ 13 անգամ Հայաստան եղած է, դուք ձեզի հարցուսեք, ձեր զավակներեն քանի հոգի, ձեր թորնիկներեն քանի հոգի, 5 անգամ եղած է Հայաստան, 5 անգամ են ավելի, ոչ է 13, 5 անգամ են ավելի, և ավասիկ մենք ժողովուրդը, որ անցյալ շաբթվա իմ ծրագիրս էր, չէ, ժողովուրդը, որ հստակ ուղեկից չունենա և նպատակ չունենա, կգործվի։ Ամենց որ մեր նպատակը հստակ դեպի Հայաստան պիտի ուղարկվի, ոչ թե Հայաստանեն դուրս, ինչպես ասի մի քանի անձեր, որ կխոսին, ամենց որ ճիշտ է, որ այնտեղ ապրողները դժվարություններու մեջ ապրած են, բայց մենք ադոր վրա են պիտի անցնենք, և մենք երգիր ունենք հիմնելիք, և անոր համար մենք պիտի պայքարենք, Հայաստանի մեջ լավին հետ պիտի, լավին պիտի զորացնենք, և վադին պիտի դգարացնենք, որպես երգիրը սարքենք։ Ամենց որ այս է նպատակը, ուրիշ նպատակ չի կա, այս բարոնը այստեղը ոևեցե, ոչ բիզնեսի, մենք ոևե բիզնեսի մասին խոսեցանք, որ դուք այսպիսի արդարություն ունենաք, իսկապես ամոթալի է։ Այո, ռամեցեք։ Այո, ռամեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ջան, իրոք շատ լավ հաղորդաշար ես կազմակերպել, բայց միայն մի բան պետք է ասեմ։ Եթե պարոնը երեկվա եկեղեցի բացումը իրոք տեսել է, թե չէ տեսել, շատ կարևոր հարցերից մեկն է, Արուտ ջան։ Երեկ աղջիկը, օրիորդը, դիտեք ինչ կա, կարելի է գեղեցի գրել ամեն ինչը, բայց չի կարելի անել այն, ինչ որ այսօր մեր երկրից, Արուտ ջան, իրոք դու ճիշտ ասեցի մի քիչ առաջ մեկին, որ մեր երկիրը այսօր աղքատության տակ ճռում է, տառապում են մարդիկ, փախնելու փող չունեն, իսկ պարոնը ասպա, որ անպայման թիկետներ արեք Հայաստան գնացեք, երթանք այդ գողերի ավազակների որջերը լցնեք, ես չեմ հասկանում, ինչպես կարելի Արուտ։ Լավ, հիմա օրիորդը պատասխանում եմ, անգիրարած, ուրիշի գրվածը կարդացողը, խնդրեմ, պատասխանեմ, ես լավ է, որ հարցիք, ինձ համար իմ այս ծրագիրը ազատ ծրագիր է, և լավ է, որ հագարակ կաղապարները կդրվին, ահավասիկ այդ է ոև է դեմոկրասիայի ժողովրդավարության նպատակը։ Ուրեմն, դու բարձավես կրելու համար պամը գսեք որ, և այլան խնդրեմ պատասխանը։ Երկու պան, առաջինը իմ կրածիս մեջը սիվ էր, ծեզի բաս մարդիկ կան, որ գիսեն քող ավազագի երգիր է, մեր երգիրն է, եթե քող ավազագի երգիր է, մենք ամենից քող ավազագ ենք, ոչ, ամեն երգիր գա քող ավազագ, մեր երգիրը ասի tourism-ի համար, visit Armenia, it is beautiful, պետք է այցելենք, երթանք ուրիշ երգիր երթալու դեղ Հայաստան այցելենք, մեր տրամը Հայաստանի մեջ ծախսենք, որ գնանք դնդեսական գացությունը քիչմ ավելի լավ ցնել, մենք իպրև սպիրկա հայ, մենք մեր բարդականությունը ունենք, փորձենք օգնել, եթե քորդ, ես կհավատամ, որ եթե քորդ գա և երգին մեջ տրամ գա, մարդիկ պիտի աշխատին, քող ավազակ պիտի չմնան, ուրեմն եթե երթանք, մենք իպրև սպիրկա հայ, երթանք Հայաստան, մեր տրամը հոն ծախսենք, մեր ընտանիքներուն հետ հոն ժամանակ անցնենք, կգարձեմ, որ դնդեսական գացությունը գլավնա, մենք չենք կնար ասել քող ավազակ են, հոսն ստիլ ցերկենից զալել և պամը չնել, եթե թուն գուզես իպրև հայքու բարդականությունը դնել, գնա Հայաստան, այցել է, աչկովը տես, տրամը թոն ծախսել, հոստել ծախսելու դեղ,
Ամեն մենք պետք է մեր բարդականությունը ունենք, չենք կարողանանք մեծ-մեծ խոսել, որ ամեն մարդոն քողը ազատ է։ Ուրեմն հայրենասիրությունը գապչունի երկրի ռեժիմին հետ, կամ ժողովրդի իրավիճակին հետ, կամ ուրիշ բանի հետ, հայրենասիրությունը հողը մեր պատմությունը սիրելն է նախ ամեն բանի առաջ։ Մենք յատ երկիրը ցկել ելնելով և Հայաստանին չոքնելով, մենք մեր պատմությունը պատմության վրա ենք գողկրդենք և գանցնինք։ Հասկանաք ինչ է, իմ շատ ավելի խոր պիտի մտածես և շատ ավելի վերեն պիտի դիտես, որտեղ ուժեր կան մեր մեջը, ինչպես անճաշապատ ցույց տվի, որ գահավադան Եհովայի վկաներու, Սողոմոն իմաստունի դաջար շնելու, որ իբր թե մենք Նոեն եկած ենք, այսինքն մեզի ուզեն դարբեր ուղություններով դանիլ, մենք պետք է վերադառնանք մեր ագունքներուն և հետևինք մեր պատմության վերը ստեղծելուն, պատմությունը, որ ուրիշներ չունին, Թուրքիան և Ադրբեջանը այսօր իրենք չունեցածը մեզի գծախեն և իրենք իրենց հողին վրա կգնան և կպայքարին, իսկ մենք ամեն ինչ թեթևի առած աստեղ ավելի լավ է, մենք ելանք այստեղ կանք։ Ուրեմն այս իմ ծրագիրս դեպի Հայաստան ուղղվածություն է և ամենց որ օրիորդին նշածները ես համաձայն եմ և ուզեմ ձեր գազիկները առնել, արագ ուզես պամը սել այս ուտյամբ, կամ հարձ… Այմին, դրնանք, ինչպես որ Սարինը իր կրության մեջ է ալսած է, դրնանք միշտ նեգատիվ… Պացասական բաները առնել և սերով, ով ուրեմն չեն գերտար, է չեն գերտար, չեն գերտար, ինչ կլա, հայրենիք նիս պիտի գործընցնենք, բայց ամեն մարդ իր գարկին, եթե գարենա պամը անել, նույնիսկ եթե 1% բզդիկ պամը անել ոգնելու հայրենիքի էկոնոմիին, արդեն շատ ավելի լավ պիտի ելա։ Նայեցեք, Հայաստանը հիվանդ է, հիվանդ վիճակի մեջ է, յասիկա գնմանի մեգումը զավակը, որ հիվանդ է, չէ, եթե հիվանդ է, անոր համար պիտի պամը անես, լուծումը կտնաս, եթե ես իմ բիզնեսից մեջ պրոբլեմ ունենամ, ես պետք է լուծում կտնամ, եթե ես հիվանդանամ, պետք է լուծում կտնամ, եթե իմ ձավագս հիվանդ է, անոր լուծում պետք է կտնամ, եթե այսօր Հայաստանի մեջ հիվանդակին հարցեր կան, պրոբլեմներ կան, մենք անոր լուծում պետք է կտնանք, ապա թե ոչ, մենք ովև ուրիշ օդար մարդու ես պիտի ելնանք և Հայաստանի իբրև օդարի աչքով պիտի նայինք, Հայաստանը նա մեն պանի առաջ հայուն գպատկանի և մենք պետք է իպրև հայ, եթե գսկանք իպրև հայ, ադիկա գարևոր է, եթե չեն գսկանք իպրև հայ, այդ բարակային պրոբլեմ չի կա։ Այս բարակային, ավասիք, մեր ինքնության հասկնալու և չի հասկնալու մեջն ենք և այս, եթե մենք չենք հասկնար մեր ինքնությունը, ինչպես կգնանք մեր զավակներում փոխանցել ադիկա։ Ավասիք, այս օրիորդը ինչու համար այս ինքնությունը ունի, որտեղ իր հայրը Հայաստան բաշտած է և քանի անգամ Հայաստան եղած է և Հայաստանի մեջ ուրեմն գահգարասի ընկերություն բացած է, թշպախտապար ասկե մի քանի տարի առաջ մահացավ և ադիկա ես իմ ծրագրիս մեջ ադիկա խոսեցա այդ ուղությամբ, ինքը ընդանեկան փորձառություն ունի անցիմը իր հորը, որ այսօր Հայաստան կացած և պայքարած է և իր կյանքը տված է, ինձի համար հերոս մնե անիկա։ Իս դուք անոնք, որոնք խոսիք աստեղը, դուք վախկոտներու հավակազու եք։ Խնդրեմ, ես տերևս կիչմը ավելի զորավոր կխոսիմ, բայց ուզեմ, որ մենք փոխվինք, կտեսնեք, որ մենք տեպի վայրեջքի մեջ ենք, ուրեմն սխալ պամը գլագոր, ուրեմն մենք պետք է փոխենք և մենք մեր սխալները պիտի տեսնենք և մեր ճիշտ ուղղությամբ երթանք։ Այո, ամեցեք։ Ալո։ Այո, ուրամեցեք։ Ալո, բարև ձեզ։ Այո, ուրամեցեք։ Նախ ես ուզում եմ ողջունել պարոն Հարութ և ձեզ, և ձեր հյուրին, և այդ սքանչելի հաշկ աղջկան։ Ուզում եմ շնորավորել ձեզ, ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Չգիտեմ, իմ օրհնանքները ամեն-ամեն լավ ու բարի բաներ ուզում եմ ձեզ ցանկանալ։ Ես անկեղծ ահավոր զարմանում եմ են զանգողների վրա, ովքեր զանգելու, քաջալերելու փոխարեն, այդ աղջիկը, այդ հրաշք աղջիկը, որ ծնվել է Ամերիկայում, հերիք չի հայերեն լեզվով գրել այդ հրաշք շարադրությունը,
փոխանակ զանգելու ու քաջալելու այդ բացասական տոնով։ Ես իմ ամբողջ տեսն Հայաստանում եմ։ Ես անկեղծած ես Աստծո օգնությամբ հանձն եմ առել իմ եղբայրներին օգնելու, որ այնտեղից նրանք չգան այդտեղ։ Ես քաջալերում եմ, ուզում եմ այս առիթ օգտագործել ու մեր այդ բացասաբար տրամադրված հայրենակիցներին քաջալերել։ Թող յուրաքանչյուր ոք այստեղ բնակվող յուրաքանչյուր ընտանիք թող օգնի Հայաստանում մի ընտանիքի, չող մեքենաներ քշելու փոխարեն, կազինոներում միլիոններ ծախսելու փոխարեն, թող Հայաստանում ամեն ընտանիքի այստեղի բնակվող մի ընտանիք օգնի, եւ ես կարծում եմ վիճակը կփոխվի։ Ես չեմ ուզում մեր հայրենակիցներին սխալ հասկանան, ես ոչ օլիգարխ եմ, ոչ օլիգարխի բարեկամ, ես այստեղ իմ քրտինքով աշխատող մարդ եմ, բայց այստեղ մեր ժողովուրդը, որ Հայաստանից գալիս է, այստեղ անմիջապես փոխվում է։ Միանգամից մտածում են, որ ինչի չգնանք կազինո, ինչի ճոխ ծախսեր չանենք, ճոխությունների մեջ չապրենք, այսինքն դուրս է գալիս, որ նույն հոգեբանությունը ինչ որ այնտեղի օլիգարխները։ Ես քաջալերում եմ մեր հայրենակիցներին բացասաբար խոսելու, բացասական բաներ ասելու, սրան նրան թքել մրելու փոխարեն, եկեք յուրաքանչյուրս մեր օրինակը ցույց տանք։ Եվ այսինքն այդտեղի յուրաքանչյուր ընտանիք թող օգնի այնտեղի մի ընտանիքի։ Նորից ուզում եմ ողջունել ձեզ, շնորհավորել ձեզ ու շնորհակալություններ հայտնել։ Եվ մեր քաջ աղջկան այդ հրաշքին ուզում ասեմ, որ հանկարծ չկոտրվես այդ բացասական զանգերից, իմացի, որ Աստված սիրում է քեզ ու դու իսկական հայրենասեր աղջիկ ես, եւ մեր շուրերին էլ ուզում նորից շնորհակալություն հայտնել։ Աստված ողջ դիտե։ Շնորհակալություն։ Այո, հիմա ես կուզեմ դեսայերիզմը ցույց տալ մոտ 5 ռուբեանոց։ Հայաստանի տուրիստական այսպես դեսայերիզմն է, երկով միասին մի քիչ կփոխվենք, մի քիչ կուրախանանք, դիտենք ադիգա եւ կմիանանք ամիջապես հետ։ Շնորհակալություն։
Այո, ուրեմն ցեզի Հայաստան դարինք 5 ռոբեով եւ յետեգանք եւ ավասիկ մենք քաշարենք մեր անոնք որոնք չեն եղած Հայաստան, թո արիտ ստեղծենք իրենց, անոնք որոնք եղած են արդեն մեզի իրենց կարծիքները դվին, շատ շնորհակալ ենք անոնք որոնք բոլորին կարծիքները սակայն դուք ուղարկեցեք նաեւ ձեր զավակները եւ նոր աչքով թողնային եւ տեղտեսնեն Եվ նաև թե ամեն մեկը ինչ կրնա անել, ամեն մեկը դնդեսության մեջ, բժշկության մեջ, գիտության մեջ, պատմության մեջ, մենք այստեղ ունենք շատ մեծ ուժեր, այսինքն potential, ներքին ուժ ունենք, թե գիտության, թե պատմության, թե քաղաքականության, թե բոլոր մարզերում մեջ, եւ ավասիկ մենք պետք է որ ծառայենք նաև Հայաստանին, ոչ թե միայն այստեղ ու դենք մենք վարգինք եւ աշխատինք այն ճյուղին, որ մենք ենք Մանավանդ փորձառու մասնակիցներ, այսօր Հայաստանը շատ պետքություն ունի, մեր քույրերը, եղբայրները վատ վիճակի մեջ են, պետք է օգտակարել ենք։ Վաղ եթե իրենք լավանան, արդեն մեզի պետքություն չեն ունենալ։ Իսկ մենք առանց Հայաստանի գոյություն չեք կարող ունենալ, ադիգա լավ գիտեք։ Անիգա մեր գոյությունը այստեղ ժամանակավոր է, եւ անոր համար, ավազին մենք նոր սերունդ պետք է պատրաստենք այդ ուղությամբ, եւ ինչ կնենք որ այդ ուղությամբ, այն մեկը ինձ ինքին թող հարցնե։ Շատ կարևոր է, որ մենք իբրև ժողովուրդ երկու հսկայական Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև փոքրիկ երգիրը որքան գրնակոյադեվել այսպիսի իրավիճակի մեջ եւ ավասիկ մենք 10 անգամ ավելի մեր կարողությունը բիդնենք փաստելու համար մեր թշնամիներուն Թուրքիային, որ այսօր Սուրիո Հյուսային շրջանը եւ Հալեբի շրջանը նույնիսկ ազերիներ իբրև գամավոր գուքան Եվ այսօր հայերը ուտեմ կգրվին Հալեբի մեջ։ Իսկ մենք ինչ կնենք որ մեր երկրին համար։ Այս հիմա վերջացնելու համար կուզեմ ցույց տալ վերջին դեսայրիզմը մոտ 2 ռոբեանոց, եւ այդ ձևով ես կավարդեմ իմ ծրագիրս։ Շատ շնորհակալ եմ քեզի Սարին եւ պարոն Բոյաջան։ Տարցիալը ռամեցեք, ուրեմն կդեսնենք հաջորդ չորեքշաբթի, դիտենք այդ վերջին դեսայրիզը եւ գիշեր բարի եւ ձեր բոլորին հաջողություն։ Ես վերադարձել եմ Հայաստան, որովհետև այստեղ իմ տունն է։ Ուրիշ զգացողություն է, երբ օտանավենգիչնես ու գսկաս, որ տուն ոտք տրածես քո մայր հողիդ վրա։ Ու մի տեսակ հանգստություն կա, ոչ թե եկել ես մեկ շաբաթ տեսաժան վայրեր նայելու, այլ եկել ես քո երկիրը մնալու։ Չեմ ուզում հայրենիքս հերվից սիրել։ Ուզում եմ իմ նման ունենամ երկրի զգայացման գործում։ Որովհետև աշխարհի մեջ Այս 42000 քառակուսի կիլոմետրը ամբողջովին իմն է։ Ես վերադարձել եմ Հայաստան վաղվա օրվա համար։ Երկրիս համար։ Հայրենաթարցելով իմ ընտանիքը հաղթահարել եմ ցեղասպանության հետևանքները։ Ես եկել եմ Հայաստան նախնիներիս եւ իմ երազանքը իրականացնելու համար։ Ես եկա, որովհետեւ այստեղ սկացի թե ինչ կնշանակե պատկանելության սկացում։ Այս երկիրը իմս է։ Եվ ես գբապկանիմ այս ժողովրդին։ Վերադարձել եմ, որ ստեղծեմ իմ սեփական բիզնեսը։ Նոր աշխատատեղեր ու նոր հերանեկարներ։ Ես վերադարձել եմ Հայաստան իմ հայրենիքում հաջողության հասնելու համար։ Գուզեմ իմ գիտելիքի եւ իմ փորձը օգտագործեմ իմ երկրի մեջ։ Վերադարձել եմ զավակներուս ճիշտ զարգացման համար։ Ես ուզում եմ օթաչու դառնալ բոլոր հայրին մերեմ Հայաստան։ Որովհետեւ ուրիշ ոչ մի դեղ չկա իմ հողը։ Իմ դունը։ Օթը իմ ջուրը հարազատ լեզուն Պրոֆետը սա իմ երկիրն է